Մոտենում է տարվա ամենասպասված տոնը, ամանորը։ Տոն, երբ յուրաքանչյուրի սիրտը լցվում է հավատքով, այն հավատքով, որ մյուս տարին ավելի լավն է լինելու, ավելի բարեկեցիկ, ավելի հաջողված։ Ուրեմն ի՞նչ է պատրաստել 2024 թվականի տանտերը, վիշապը, ի՞նչ կբերի այն իր հետ։ 2024 թվականի տարվա տիրոջ բնութագրի, սպասվող փոփոխությունների, մարտերի ու հաղթանակների, երջանիկ համաստեղությունների և թե ինչպես պետք է դիմավորել տարվա տանտիրոջը դեկտեմբերի 31-ին, ինչ հատուկ ծիսակարգ է պահանջում տարվա տանտերը տարվա գլխավոր կանխատեսումներով, մեզ հետ կիսվել է Հայաստանի Հանրապետությունում և Հայաստանի Հանրապետությունից դուրս հայտնի շաման Արման Այվազյանը։ Հայաստանի համար շատ ծախուն ժամանակաշրջան։ Հայաստանի համար սպորտի ասպարեզում իդեալական վիճակ։ Ամեն ինչ դեպի դրական։ Չկա այնպես բան, որ չլինելու։ Սպորտի ասպարեզում նոր փոփոխություններ, նոր հաջողություններ։ Գալիք տարում ամենաձկներին, խեզգետիններին և կույսերի համար ամենալավ ժամանակաշրջանն է՝ կայունության, հզորության։ Վառ գույներն են՝ կարմիր և ոսկե գույնը, հանգստության գույները՝ կանաչ և դեղինը, մութը՝ լուսավորված, այսինքն սև և սպիտակ երանգները միասին համադրելու ժամանակն է։ Ծաղիկներից ամենաշատը գլավիոլուս և դեղին վարդի ժամանակաշրջանն է։ Ինչ վերաբերվում է մնացածին, անոմալ իրավիճակներ կլինեն բոլորի հետ։ Դրամական փոփոխություններ փետրվարից կլինի ջրհոսների համար, կարիչների համար, աղեղնավորները դեմ միշտ բարի մարդիկ են, ամենաբարի, հուսալի, ում վրա միշտ կարաս հույս ունես։ Իրանց համար մարտից սկսած մինչև դեկտեմբեր շատ լավ ժամանակաշրջան է, կյանքի նոր փուլ է սկսվում։ Ինչ վերաբերվում է երկվորյակներին, ինչպես միշտ իրանք խառն են, չեն հասկանում, որ անեն, որը չանեն, բայց իրանց մոտ է կայունություն գալիս, համբերություն գալու, ֆինանսի մեծ դրամական շնորհ գալիս, գործնական փոփոխություն գալիս։ Ինչ չեմ կարող ասեմ առյուծների մասին։ Առյուծները իրանց համար նոր ժամանակաշրջան է սկսում, երբ որ մտածելու լիքը բաների ու զղջալու ժամանակահատված է գալիս։ Առյուծները այն մարդիկ են լինելու, ովքեր իրանց վերջնի վերջը գլուխ խոնարհելու են։ Խոնարհելուց հետո դառնում են ավելի դրական, ավելի սիրված, ավելի հաջողակ։ Եթե առյուծները ընկնում են մինչև ամսի 15-ը, այդ մարդկանց համար ֆինանսական տարին իդեալական է։ Ցանկացած գործի, ցանկացած բերումների, մարտի 4-ից սկսած կարան իրեն գործնական շատ մեծ առաջընթացներ անել, իրանց համար իդեալական ժամանակահատված է։ Ինչ չեմ կարող ասեմ ջրհոսներին։ Ջրհոսները ավելի շատ դեպի գնալու են դեղինին, ոսկու։ Ոսկին իրանց համար դառնալու է իդեալական կապիտալ ձեռբերումների համար, շատ մեծ ձեռքբերումներ կլինեն։ Իսկ երկվորյակներին արծաթը, ինչքան կարող եք այդ ժամանակահատվածում արծաթը օգտագործել։ Իսկ որ համաստեղության նշաններն են դառնալու վիշապի, այսպես ասած, զոհերը։ Կույսերը, առյուծները և անմեղ աղեղնավորները։ Կարիչները միշտ իրենց դիրքում են լինում, խեսկետիններն ու կարիչները միշտ իրենց դիրքում մնում են այնտեղ, ոնց որ կան։ Տղամարդ կարիչներից խուսափել պետք է միշտ, որտև իրանք միշտ փոփոխական են ու կուլ են տալիս վերջի ժամանակահատվածում, ասում են այն ինչ որ կա։ Իսկ կանայք, ովքեր կարիչ են, իրանցից վախենալ պետք չի, որովհետև իրանց խոսքը միայն լեզվի ծերին է, ասեն ու անցնեն, ոչ ուրիշ բան չի կա։ Արման, չխոսեցինք կշարքների մասին։ Կշարքները, որովհետև միշտ այս տարի իրանց համար պասիվ շրջան է, սպասելու են կողից, լսելու են, տեսնեն ինչ է կատարվում, իրանց մեջ կցեն բռնեն։ Շրքի համար միայն մայիս, հունիս ամիսներն է, որ ծանը ժամանակաշրջան է ապրելու ֆինանսական անկում, որից հետո մի անգամից վերելք, նույնիսկ հաջողություն, գործնական փոփոխություն, գործնական բարձրացում, ով ամուսնացած չի, այս տարի շրքներից, եթե 22-ից 25 է և 29-ից 31 է, իրանց համար շատ բարեհաջող տարի կլինի ամուսնության համար։ Իսկ ինչ է սպասվում բուն վիշապի տարում ծնվածներին։ Վիշապի տարում ծնված մարդիկ միայն նևրոտիկ իրավիճակի խախտումներով կլինեն,
Բայց քիչ կլինեն հիվանդություններով ծնված երեխաները, քիչ կլինեն թեր, հա, թեր զարգացած երեխաները ու կլինեն ավելի հզոր մարդիկ, պետության ավելի պիտանի հզոր տղամարդ, տղամարդիկ։ Իսկ կանայք արդեն կլինեն ավելի շատ բարի ու միաժամանակ շատ համառ։ Ինչ կապրիզներին դիմակայելը անհնար կլինի։ Արման, մեր հետևորդները նաև ակնկալում էին, որ դուք ձեր խորհուրդը կտաք, թե ինչպես դիմավորել վիշապին, որ վիշապը ամբողջ տարին բարեհաճ գտնվի տվյալ ընտանիքի հանդեպ։ Ընդհանրապես վիշապի տարին հնուս եկածը մուտքի դեմը ցորեն լցնել։ Վերցնում են ցորենը, լցնում են վիշապին դիմավորում ոսկեգույն գույնով։ Ցորենը ոսկու խորհրդանիշն է, եթե գիտեք, որպեսզի ոսկին բերի, ինքը խաղաղության մտնի տուն, որտև վիշապը ոսկի շատ է սիրում։ Շատ տարածեք կտան մեջ ավելի շատ կանաչ հանգիստ գույները, որովհետև դա հանգստություն է բերելու, ու ամենաշատը դրեք տան մեջ պասոս տոլմա, որովհետև այդ տեսակարգը, որը որանում են, դա վիշապի ամենասիրած ուտելիքներից մեկն է լինելու, որովհետև բոլոր այն պասոս տոլմայի մեջ ինչ կա, ինքը շատ սիրում է։ Ու ամենակարևորը, երբ որ տուն եք մտնում 31-ին, առաջինը թող մտնի տան մեծը, բոլորը դեպի դուրս գան, կոպեկը դնեն տան շենքին, տան մեծը լոքանի, հա, նկատի ունեք ժամը 12-ին, 12-ին, այո, այդ կոպեկի վրա վանցնում են, ներս է մտնում տան կինը, երբ որ բոլորի ներս է թողում, վերջում այդ կոպեկը վերցնում, դնում է իր դրամապանակի մեջ, որպեսզի միշտ այդ տարի լինի բարենպաստ տարի ու ոչ մի խոշնդոտ չի լինի, ապահովված ֆինանսապես։ Այո։ Իսկ ինչ է սպասվում այն զույգերին, որոնք սրտադրով սպասում են ծնող դառնալու։ Նախալաչի երթին ծնող դառնալը ամենամեծ երջանկությունն է մարդկանց կյանքում, որովհետև դա միակ բանն է, որ մարդուն կարա դարձնի կրկնակի, երակի երջանիկ։ Ծնող դառնում են այն մարդիկ, ովքեր պատրաստ են դրան։ Կան դեպքեր, որ մի քիչ ուշանում են, բայց բոլորն է ունենալու են, օրինակ դուք աղջիկ եք ունենալու, ես որ նեղվելու բան չկա, ես տեսնում եմ, որ ձեր մոտ շատ մեծ երջանկության տարի է սպասում նինից, օրինակ ձեզ սենց նայրով կարմ ասեմ, որ ձեր կյանքում մեծ պոպոխություն կլինի ես տարի ու շատ մեծ միատ քայլ եք անելու դեպի առաջ ու շատ երջանիկ եք լինելու։ Շնորհակալ եմ, հարգելի Արման, կուզենամ նաև վերջում ձեր բարեմաղթանքը մեր հետևորդների ինչչենների, որպիսի ձեզ ձայնի իրավունք չտամ և երկու շաբաթից, հա, արդեն ճանապարհելու ենք վախկոտ նապաստակի տարում և դիմավորելու ենք հզոր վիշապի տարին, ձեր խորհուրդը, ձեր բարեմաղթանքը մեր հետևորդներին, ձեր երկրպագուններին։ Նախ սկսեմ նրանից, որ ես շրջակայություն եմ գնում ամսի 15-ից, 15-18-ից արդեն շրջագայություն եմ Մոսկվայում, Վորոնեժ, Կրասնադար, Վոլգոգրադ, Սոչի, Ադեր, Նորիջելի, Մոսկվա, նոր գալու Հայաստան ամսի 29-ին, այսինքն հասնելու եմ իմ երկրում ճանապարհին։ Ինչ կմաղթեմ, առաջին հերթին մաղթում եմ, որ լինենք ուժեղ, միասնական, որտեղ միասնականությունը ամեն ճանում է ու բարի եղեք, այն մարդիկ, ովքեր հույսները կորցրել են ինչ-որ բանի մեջ, ասեմ, որ երբեք չի կարելի կորցնել, եղեք ավելի վստահ, եղեք ավելի հզոր ու ուժեղ, սիրեք իրար, որտեղ սերը փրկում է աշխարհը, եթե ունեք վախ, անցեք այդ վախը, քայլեք ավելի վստահ, դա ավելի է ուժեղացնում մարդուն, ու ամենակարևորը, եթե վստահ չեք ձեր զգացմունքների և ինչ-որ բաների մեջ, կողակցին մեկ խաբեք, այլ ուղղակի անցեք առաջ, որպեսզի ձեր վրա չլինի այն անեսք, ինչ որ կա, ձեր ու երջանկություն միմիայն, իսկ Հայաստանի համար ասեմ, որ շատ լավ տարի լինելու, մեր կորցրածը ինչ որ կորցրել ենք, որոշակի ձևով հետ ենք վերելու։ Շնորհակալ եմ, հարգելի Արման, այսքան դրական պոզիտիվ կանխատեսումների համար, հուսով եմ մեր հաջորդ հանդիպումներին, հաջորդ արդեն հանդիպմանը մենք ավելի դրական ծրագրերի մասին առիթ կունենանք խոսել։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար, ձեզ նույնպես ցանկանում լավ եթերներ, բազմաց հազարանոց հանդիսատեսների նոր բանակ, որը որ ձեզ միշտ կբերեն նպատակներ ավելի լավ, գեղեցիկ եթերներ ու նորություններ մտցնելու համար։
Asta-ți pahapam bolorii.